Ուկրաինայի նախագահը ստորագրել է մի փաստաթղթի տակ, որում գրված է. Ինքը երբեք չի բանակցելու ռուսական կողմի հետ, քանի դեռ Ռուսաստանի նախագահի պաշտոնում Վլադիմիր Պուտինն է։ Զելենսկին չի ուզում Պուտինի հետ բանակցել, ուրեմն Կրեմլը կսպասի, մինչև նա փոխի միտքը, կամ էլ Ուկրաինան նոր, Պեսկովի խոսքով, ավելի ադեկվատ նախագահ ունենա։ Մենք սպասենք Զելենսկի կամ Ուկրաինայի ապագա նախագահի դիրքորոշման փոփոխությանը։ Վերջին անգամ Ուկրաինայի ու Ռուսաստանի նախագահները Դոնբասի հարցով բանակցային սեղանի շուրջ նստել են 2021 թվականի ապրիլին, Ուկրաինայի պատերազմից 1 տարի առաջ, նորմանդական ձևաչափով։ Եռաժամ հանդիպումը կազմակերպել էին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ու Գերմանիայի նախկին կանցլեր Անգելա Մերկելը։ Որքան երկար ուկրաինական կողմը հրաժարվի բանակցություններից, այնքան ավելի վատ կլինի նրանց համար։ Դաշնային խորհրդում այսպիսի հայտարարություն է արել Ռուսաստանի արտգործ նախարարը։ Սերգեյ Լավրովը խորհուրդ է տվել պաշտոնական Կիևին հետևել Պուտինի խորհրդին, վայր դնել զենքը։ Լավրովի գլխավորությամբ դաշնային խորհուրդը այսօր միաձայն ընդունել է Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնն ու Զապորոժիեն դաշնության մաս ճանաչելու որոշումը։ Ձայների 152 կողմ 0 դեմ և 0 ձեռնպահ հարաբերակցությամբ են դաշնային խորհրդի անդամները վավերացրել հանրաքվեի արդյունքը։ Ռուսաստանի արտգործնախարարը կոչ է արել աշխարհին հաշտվել նոր իրողության հետ ու ընդունել այդ չորս շրջանները որպես Ռուսաստանի անբաժանելի մաս։ Միջազգային իրավունքի տեսանկյունից շատ կարևոր կլինի, որ բոլոր երկրները պատասխանատու մոտեցում ցուցաբերեն և համակերպվեն օբյեկտիվ իրականության հետ։ Երեկ էլ պետդուման է վավերացրել հանրաքվեի արդյունքը։ Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը հայտարարել է, որ դաշնության 85 տարածքային միավորներին կավելանան ևս 4-ը։ Ընդ որում Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնն ու Զապորոժիեն չեն անվանափոխվի։ Հյուսիսային Կորեան է առաջինն աշխարհում ողջունել դաշնության որոշումը, անվանել այն ժողովրդավար։ Պաշտոնական Փենյանը ընդունում է հանրաքվեի արդյունքը, վստահեցնում, որ այն համապատասխանում է ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Մենք հարգում ենք 4 շրջանների բնակիչների կամքը, որոնք ձգտում են միանալ Ռուսաստանին, պաշտպանում են Ռուսաստանի կառավարության դիրքորոշումը։ Մինչ Ռուսաստանը փաստաթղթերով է ամրագրում իր դիրքերը Խերսոնում, Զապորոժիայում, Դոնեցկում ու Լուգանսկում, Ուկրաինայի նախագահը հայտարարում է, որ այդ ուղություններով թեժ մարտերը շարունակվում են և որ իր բանակը դիրքերը չի զիջելու։ Մեր բանակը շարունակում է իր հարձակողական գործողությունները, մի քանի շրջաններում ազատագրված բնակավայրեր կան։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր անզնուրաց պաշտպանում են Ուկրաինայի ազատությունն ու անկախությունը։ Իդեպ Պուտինի հետ երբեք չբանակցելու մասին Զելենսկի ստորագրած փաստաթղթում կետ կա նաև ՆԱՏՕ-ի կազմ մտնելու Կիևի ցանկության մասին, ցանկություն, որին դեռ ոչ մի դրական պատասխան չի տվել Հյուսիսատլանտյան դաշինքը։ Հասմիկ Սերոբյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։